Ես վերաբերվում եմ այնպես, որ որևիցե մեկը իրավունք չունի Հայաստանի Հանրապետության նախագահին եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահին ասել՝ մի վախեցեք, չեմ խփի ձեզ, սրանց, այո, ինքը դուրս եկավ մեր առաջ, մեր անվտանգության աշխատակից ասեց, խնդրում եմ մի կողմ գնացեք, ասեց՝ մի վախեցեք, չեմ խփի սրանց, ինձ հետաքրքիր է այդ նույն Մետաքսյան Արցախում որևիցե նախագահի մի կիլոմետր հեռավորությամբ որտենց արտահայտություն աներ, իր հետ ինչ էր լինելու, անձանց հետաքրքիր է, որևիցե մեկը իրավունք չունի նման բան իրեն թույլ տալ, իրանք տեղը չեն բերում, իրանք որտեղ են գտնվում, կրկնում եմ, իրանք տեղը չեն բերում, իրանք որտեղ են գտնվում, և ում հետ են իրենք շփվում, իրանք ուղակի տեղը չեն բերում, և ես խոստանում եմ իրենց, իրենի շուրջը պտտվող մարդկանց, որ իրենք հաստատ տեղը բերելու են, իրանք Հայաստանի Հանրապետությունում գտնվում են որպես մեր հայրենակիցներ, ունեն բոլոր նույն իրավունքները եւ նաեւ ունեն բոլոր նույն պարտավորությունները։ Հայաստանի Հանրապետության նախագահին եւ ազգային ժողովի նախագահին նման կերպ դիմելը անթույլատրելի։ Ձեզ հունից անեց, այսինքն իր էլ ասած։ Դե գիտեք ինչ, դա հենց երրաբլուրում, այսինքն մեր այնտեղ մարդիկ զոհվել են Հայաստանի Հանրապետության պետականության համար նաև, ներողություն, ես որևիցե մեկին չեմ քաշքշել եւ ես համարում եմ, որ դա շատ անընդունելի քայլ է եւ խնդրում եմ զուգահեռներ չանցկացնել եւ ինձ չվերագրել։ Ես պաշտոնյա եմ եւ ես կրկնում եմ, երրաբլուրում պարկած են մեր նահատակները Հայաստանի Հանրապետության պետականության ինստիտուտների գոյության համար, ինչ որ մեկը գալիս է ու Հայաստանի Հանրապետության նախագահին կամ այս մի վախեցեք, չեմ խփի, տեղը չեն բերում, ասում եմ, ու տեղը կբերեն։